Սրանք երևի թե ամենահեշտ եւ պարզ տարբերակներն են, եթե ցանկություն ունեք կապվել Facebook-ի որևէ իրական ներկայացուցիչի հետ։ Ողջույն, ես Մարիամն եմ, իսկ այժմ հետևեք այս մի քանի պարզ քայլերին։ Նախ մուտք են գործում Facebook, այնուհետև ձախակողմյան հատվածում փնտրում ենք Ads Manager կոճակը։ Մուտք են գործում Ads Manager և ձախ ներքևի հատվածում սեղմում ենք հարցականիքի վրա, որը Help կոճակն է։ Աջ կողմում բացվում է պատուհան, սեղմում ենք Contact Support Team կոճակը։ Սպասում ենք մի քանի վայրկյան, այնուհետև բացվում են տարբերակներ, թե ինչ խնդրով եք փորձում դիմել Facebook-ի support-ին։ Կարող եք ընտրել հենց կոնկրետ խնդիրը կամ նման ինչ-որ մի տարբերակ, որը մոտ է ձեր խնդրին։ Ընտրելուց հետո սպասում ենք մի քանի վայրկյան, ներքևի հատվածում, Get Help հատվածում բացվում է հնարավոր տարբերակները, թե ինչպես եք ցանկանում կապվել Facebook-ի հետ, նամակագրությամբ, զանգով, թե post-ի միջոցով։ Եթե ցանկանում եք արագ կապ հաստատել, սեղմում եք chat կոճակը եւ scroll եք անում մի փոքր ներքև։ Գրում եք ձեր նամակը, պարտադիր չէ շատ մանրամասն նկարագրել խնդիրը այստեղ, քանի որ սա դեռ սկզբնական նամակն է, հետագայում դուք արդեն chat եք ունենալու իրենց հետ։ Լրացնում եք հեռախոսահամար եւ post-ի հասցե, այնուհետև սեղմում եք Start Chat կոճակը։ Հեռախոսահամարը եւ post-ը նրա համար են, որպեսզի իրենք կարողանան հետագայում կապվել ձեզ հետ։ Եթե համբերում եք, բացվում է Messenger-ի պատուհանը այստեղ։ Եթե չեք համբերում, կարող եք կողքի պատուհանից ուղղակի մուտք գործել Facebook եւ նամակների մեջ արդեն կկարողանաք տեսնել Messenger-ում արդեն ուղղորդեց Messenger, կկարողանաք տեսնել իրենց կողմից ուղղված ձեզ նամակը։ Նամակը բնականաբար կարդում ենք, այնուհետև սեղմում ենք Chat with Agent կոճակը եւ սպասում մինչեւ ներկայացուցիչը կմիանա ձեզ։ Իսկ այժմ փորձենք մոբայլ տարբերակը։ Նախ ներբեռնում ենք Business Suite հավելվածը կամ եթե ունեք այն, պարզապես մուտք եք գործում։ Սեղմում եք More կոճակը եւ ընտրում եք Help Center կոճակը։ Սպասում եք մի քանի վայրկյան եւ վերևում սեղմում Get Support կոճակը։ Համբերատար սպասում ենք, մինչև կբացվի այն նույն պատուհանը, որը մենք տեսել ենք դեսքթոփ տարբերակում։ Վերևում ցուցադրվում է այն հայտը, որը քիչ առաջ ձեզ հետ բացեցի, իսկ ներքևում այն գովազդային հաշիվներն են, որոնք ես ունեմ։ Ընտրում եմ գովազդային հաշիվը, այնուհետև այն խնդիրը, որով ես փորձում եմ կապվել Facebook-ի support-ի հետ։ Այնուհետև սեղմում եմ Contact Support կոճակը։ Վերևի հատվածում եւս մեկ անգամ open եւ արդեն բացվում է Messenger-ը եւ այնտեղ հայտնվում են այն նամակները, որոնք քիչ առաջ դուք արդեն իսկ տեսել եք։ Դե ինչ, հուսով եմ կարողացա օգնել քեզ։ Իսկ դու չմոռանաս բաժանորդագրվել մեր YouTube-յան նոր ալիքին։ Մինչ նոր հանդիպում։